հարցս Ծիծեռնաբաբայի հուշահամալիրին է վերաբերվում։ Ուզեի ճշտել, թե նորոգման աշխատանքները որ կետից, երբանից կշարունակեք, ինչքան գիտեմ, հոկտեմբերի վերջից կանգ է առնված, չէ՞, կամ մասնակի են ընթանում։ Չէ, ձեր տեղեկությունները չեն համապատասխանում իրականությանը։ Ես ամեն շաբաթ ինքս լինում եմ հուշահամալիրում, վերջին անգամ եղել եմ դեկտեմբերի 30-ին, դեկտեմբերի 31-ից հունվարի 4-ն են աշխատանքները դադարեցվել և հունվարի 5-ից վերսկսվել են, իսկ ձեր նշված ամբողջ ժամանակահատվածում աշխատանքները ընթացքում են եղել։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Տեսան հարցս ավելի շատ վերաբերում էր նրան, թե արդյոք բաց կլինի հուշահամալիրը ապրիլի 24-ին այս տարվա, այսինքն այցելություններ Հուշահամալիրը այսօր էլ է բաց և որևէ օր չի փակվել, և հուշահամալիրը բնականաբար մեծաքանակ մարդկանց համար էր։ Հուշահամալիրը, թանգարանը բաց են և որևէ օր և որևէ ժամ չեն փակվել։ Դրանք չեն փակվելու որևէ օր և որևէ ժամ, այդ թվում նաև ապրիլի 24-ին։ Ինչ վերաբերում է, եթե ձեր հարցը ուղղված է նրան, որ արդյոք այս պահին սկսված աշխատանքները ավարտին հասցված կլինեն, այո, և դրա համար այնտեղ արվում է անհրաժեշտ ամբողջ աշխատանքը։ Մենք արդեն սկսել ենք երեք մույթերի քարե սալերի տեղադրման աշխատանքները, այդտեղ բնականաբար լրացուցիչ մասնագիտական քննարկում տեղի ունեցավ այն պահին, երբ որ արդեն սալերը տեղադրվում էին, և կարող եմ վստահաբար ասել, որ մասնագիտական հանրույթի հետ ամենահնարավոր մասնակցային ձևաչափով քննարկվելով աշխատանքները արվում են, արվում են պատշաճ որակով, և իմ ամեն շաբաթյա այցելությունների ժամանակ ինձ հետ են նաև մասնագետներ, և ես յուրաքանչյուր այցի ժամանակ առանձին անդրադառնում եմ մասնագիտական հնարավոր դիտարկումներին, ու պետք է ասեմ, որ որևէ մտահոգություն մեր քաղաքացիները կարող են չունենալ։ Հուշարձանը այսօր էլ բաց է, ովքեր ուզում են այցելել, ապրիլի 24-ին էլ սկսված աշխատանքները ավարտված կլինեն։